Կենտրոն հեռուստաընկերություն, Հերմինե Ղարիբյան. 3 կառավարության այդ հարցու պատասխանի ընթացքում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ 44-օրյա պատերազմի այսպես կոչված պայմանավորված սցենարի վերաբերյալ ինքն ունի այնքան ինֆորմացիա, որ դրա կեսն անգամ իրավապահ մարմինները չունեն։ Հիմա ուզում եմ ձեր կարծիքը լսել, արդյոք սա հիմք չէ Նիկոլ Փաշինյանին հարցաքննության հրավիրելու, նորից պարզաբանումներ պահանջելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ոչ, որովհետև Հայաստանի Հանրապետության վարչապետը, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, պատերազմի ժամանակ Գերագույն գլխավոր հրամանատար, տիրապետում է բազմաթիվ ինֆորմացիաների, որոնց մի մասը կարող են դառնալ քրեական գործեր, որոնց մի մասն են կարող են չդառնալ քրեական գործեր, բայց պարունակեն բազմաթիվ խնդիրներ, որոնք ընդհանուր պատկերի մեջ թույլ են տալիս մեզ գալ նման եզրահանգումների, որոնք ոչ թե քրեա իրավական կամ ոչ միայն քրեա իրավական եզրահանգումներ են, այլև քաղաքական եզրահանգումներ են։ Դրա համար այդ ընկալումը, որ վարչապետն ասել է այն տրամաբանության մեջ, որ ես բաներ գիտեմ, որ իրավապահները չգիտեն, չէ, դա սխալ ընկալում է, խոսքը գնում է այն մասին, ինչի մասին նոր, որ ես ասացի։ շնորհակալություն։ Ազգ։ Իմ հարցը տարածաշրջանին է վերաբերում, ընդդիմության հերթական ակտիվությունը համընկավ նաև տարածաշրջանի լարվածության հետ, աննախադեպ լարվածության, մեր բնական Դաշնակից և հարևան Իրանը ռմբակոծեց Իսրայելին, հրթիրակոծեց Իսրայելին, հիմա մենք ինչ իրավիճակում ենք, ինչ վտանգներ են մեզ ներկայանում և առհասարակ ինչպես պիտի պահի Հայաստանը իրեն այս իրավիճակում, երբ մի կողմում բնական դաշնակիցն է, մյուս կողմում էլի դաշնակից երկրներ կան, ասենք այդ դատապարտող Ֆրանսիան կամ ԱՄՆ-ը, շատ նուրբ իրավիճակում ենք հայտնվել և բացի այդ Ադրբեջանում էլ միանշանակ չէ իրավիճակը, որովհետև այնտեղ էլ իսրայելական բազաներ կան։ Ունեք դիրքորոշում ոնց պիտի պահի։ Շնորհակալ եմ ձեր հարցի համար, բայց ձեր հարցը բավականին բազմաշերտ և գլոբալ հարց է, ձեր հարցին պետք է պատասխանեմ այնպես, ինչպես մենք բազմիցս ասել ենք, որ մենք վարում ենք ուրեմն բալանսավորված արտաքին քաղաքականություն, արտաքին գործերի նախարարությունը պաշտոնական ուրեմն հայտարարությամբ նաև նախարարը հանդես է եկել, որ մենք դեմ ենք ցանկացած հակամարտության, անդրադառնալով ուրեմն ձեր կողմից նշված տարածաշրջանային հակամարտություններին, մենք բալանսավորված քաղաքականություն ենք վարում Հայաստանի Հանրապետության պետական շահերից բխող, որի վերջնա արդյունքը Հայաստանի Հանրապետության խաղաղ գոյակցությունն է տարածաշրջանում մեր հարևան պետությունների հետ։ շնորհակալություն։ Ազատություն։ Պարոն Հովանիսյան, 3 արտգործնախարարը հայտարարել է, որ հնարավոր ռազմական գործողությունները չեն բացառվում։ Արդյոք Հայաստանը ունի օպերատիվ տվյալներ, որ Բաքու նախապատրաստվում է հարձակման, և ըստ ձեզ ինչու պետք է, նկատում եմ իշխանությանը, նաև ինչու պետք է Բաքուն դիմի ռազմական ագրեսիայի, արդյոք ապաշրջափակման հարցում կողմերի տարաձայնությունները կարող է նման պատճառ դարձնել Բաքուն ռազմական գործողությունների սկսման, և երկրորդ հարց, ընդդիմությունը կասկածներ ունի, որ խաղաղության պայմանագրում կամ մտահոգություններ իրենք այդպես են ձևակերպում, որ խաղաղության պայմանագրում ռևանշիզմին և ադրբեջանցիների վերաբնակեցման հետ կապված դրույթներ կան։ Արդյոք կան այդպիսի դրույթներ խաղաղության պայմանագրում, եթե այո, ինչպիսին է եղել Հայաստանի դիրքորոշումը դրանց հետ կապված։ Շնորհակալ եմ հարցի համար։ Խաղաղության պայմանագրի բովանդակության մասին ես կարծում եմ վարչապետը 3 մի քանի անգամ անդրադարձավ։ Խաղաղության պայմանագրի փաստաթղթի դրույթների հրապարակայնացումը այս պայն անհնար է, քանի որ ուրեմն գտնվում ենք բանակցությունների փուլում և կա խորհրդապահական ռեժիմ։ Հետևաբար ընդդիմության բարձրացրած մի շարք ուրեմն հարցադրումներ ըստ էության բնավ չեն բխում իրականությունից, մենք մեր հանրության հետ կիսվել ենք ուրեմն բոլոր հնարավոր տեղեկություններով։ Վերադարձի մասին խոսակցություններ բանակցային գործընթացներում բնականաբար տարբեր փուլերում տեղի են ունեցել, ընդդիմությունն էլ խոսում է էլի վերադարձի մասին փախստականների, այս դեպքում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված, և մենք պետք է այս գլոբալ խոսակցությունների մեջ հասկանանք ինչ ենք ասում և որ առաջարկը, ինչ կոնտր առաջարկ կարող է ենթադրել, և հիմա մենք ըստ էության էլի անդրադառնալով ձեր հարցին չենք կարող մտնել խաղաղության պայմանագրի բովանդակության մեջ,
դրա համար ձեր հարցին կարծում եմ այստեղ սպառիչ պատասխան տալ հնարավոր չէ, հաշվի առնելով քիչ առաջ ասածս։ Մնացածի մասով էլ ես չգիտեմ, վարչապետը Արադ Միրզանի ուրեմն պատերազմի կամ ռազմական գործողությունների վտանգի մասին խոսքին եթե անդրադառնանք, ապա այդ վտանգի վերացման մասին որևէ մեկը չի հայտարարել, որ այլևս վտանգներ չկան, բոլոր ռիսկերը վերացված են, եւ քանի դեռ մենք չունենք խաղաղության պայմանագիր, բնականաբար այդ ռիսկերի մասին պետք է չմոռանալ, այդ ռիսկերի մասին պետք է խոսել։ Ավելի մանրամասն մեկնաբանություն իմ գործընկերոջ խոսքի մասին ես կարծում եմ պետք է խնդրեք իմ գործընկերոջից այս դեպքում, որ ավելի կորեկտ լինի։ Պարոն Հովանեսյան, բայց Կիրանցի սահմանազատումից հետո իշխանությունը հայտարարում էր, որ այդպես լուծվում է նաև Հայաստանի անվտանգության հարցը։ Ինչու պետք է Բաքուն դիմի ագրեսիայի, եթե Հայաստանը այդ լեգիտիմ հիմքերը ինչպես պնդում է վերացրել է։ Կերանցի սահմանազատման, եթե թույլ տաք ես պատասխանեմ, էլ է, Կերանցի սահմանազատման գործընթացը խաղաղության այդպես լուծվում է անվտանգության հարցը ասելով, նկատի ունի կառավարությունը, որ այո, սահմանազատմամբ եւ միայն խաղ բանակցությունների տեսքով լուծվում է անվտանգության հարցը, էսա նկատի ունեցել։ Եվ կարծում եմ Արադ Միրզոյանի ասածը դա ուղղակի վարքագծային Ալիևի կողմի վարքագծի արդյունքում եզրահանգումներ են։ Պարոն Հովանեսյան, կներեք մի ճշտող հարց, ամեն դեպքում այդ փաստաթղթի հետ կապված, դուք ասացիք իրենց առաջարկը գուցե նաև կոնտրառաջարկ ենթադրի եւ այլն, այսինքն իրենք պայմանագրում ձեր ասածից կարող են ենթադրել, որ առաջարկում են վերաբնակեցման հարց։ Ոչ, այսինքն մենք ոչինչ չենք կարող ենթադրել, իմ ասածը վերաբերում է նրան, որ մենք գտնվում ենք բանակցային ընթացքի մեջ, խորհրդապահական ռեժիմում, խաղաղության պայմանագրի դրույթները այս պահին հնարավոր չեն հրապարակայնացման, որովհետև կխոչընդոտեն բանակցային ընթացքին, հետևաբար որևէ տար բանակցային ուրեմն ընթացքին փաստաթղթի մենք չենք կարող այստեղ քննարկել։ Իմ ասելիքը վերաբերում է այլ բանի, երբ որ դուք մեջ եք բերում ընդդիմության տարբեր դիրքորոշումներ եւ վարկածներ, իբր թե խաղաղության պայմանագրի մեջ գրված է այս կամ այն, ես ասում եմ, նախ դրանք չեն կարող բխել իրականությունից, որտեվ կյանքը ցույց է տվել եւ փորձը, որ անգամ նրանք փաստաթղթին ծանոթանալուց հետո դուրս են եկել եւ հանրությանն ասել են բոլորովին այլ բան։ Այն ժամանակ ինչ որ մի փուլում ընդդիմությունը լավատեղյակ էր, թե ինչ կա խաղաղության պայմանագրի տեքստում, բայց ասում էր բոլորովին ուրիշ բան։ Հիմա ասենք, ինչ հիմքով եք դուք հղում անում ընդդիմությանը եւ ինչ հիմքով ես պետք է արձագանքեմ ընդդիմության տարբեր նարատիվներին։ Ասածս այն է, որ երբ որ անգամ ընդդիմությունը որևէ նարատիվ է առաջ քաշում, որ օրինակ ձեր ասած հարցի կոնտեքստում փախստականների վերադարձի, մենք պետք է հասկանանք, որ բանակցային գործընթացում ցանկացած առաջարկ ունի կոնտրառաջարկ։ Երբ որ ընդդիմությունն ասում է, որ Ալիևը ուզում է, որ Ադրբեջանի փախստականները վերադառնան որևէ տեղ, պետք է մի հատ ինքը հասկանա, որ ինքը այդ նույն նարատիվը ստեղից է ասում, եւ իրանց ասած նարատիվը ծնում է կոնտր նարատիվ։ Սա տարական տրամաբանություն է, տարական քաղաքական գործի համար մինիմալ նշաձողնա, որ պետք է հասկանա։ Ընդդիմությունը սա շատ լավ հասկանում է եւ շարունակում է առաջ բերել նարատիվներ, որոնք չեն բխում Հայաստանի Հանրապետության շահերից։ Ես հաճախ ես հարցերին ես կուզենամ, որ մենք տրամաբանության տեսանկյունից նայենք, որ օրինակ երբ ընդդիմությունը կոնկրետ ոնց հասկացա, երկու օրինակ մտահոգություն է բարձրաձայնում խաղաղության պայմանագրի հետ կապված, եւ միաժամանակ բողոքում է, որ կառավարությունը իրենից գաղտնի է պահում, թե ինչ կա խաղաղության պայմանագրում։ Այսինքն ես, եթե ասում եմ, որ ես տեղյակ չեմ ինչ կա այնտեղ, եւ միաժամանակ բարձրացնում եմ երկու կոնկրետ կետ ու ասում եմ մտահոգությունն եմ, որ սա կա, ես կուզենամ, որ դուք որպես լրագրողներ հարցնեք, արդյոք մյուս կողմից խաղաղության պայմանագրի բանակցող մյուս կողմից է աղբյուրը ընդդիմության, որտեղից իրան նման մտահոգություն, որը արդեն կոնկրետ մտահոգության տեսքով Ադրբեջանի հրապարակային պահանջներին են հղում անում, տիկին վարդ։ Բայց այլ հարցեր կան։ Տվեցիք հարցի պատասխանը, որ ընդդիմությունը հղում է անում Ադրբեջանի հրապարակային պահանջներին։ Ինչի մասին են խոսում։ Ձեղել են օրինակներ, որ դրանք դարձել են նաև երեք էլ նույն ընդդիմության առաջնորդը հանրային հեռուստաընկերության եթերում, ուզում եմ ֆիքսենք մենք սա, հայտարարեց, թե Հայաստանի Հանրապետությունը նոեմբերի 9-ի հայտարարությամբ իբր Զանգեզուրի Միջանցկի մասին պայմանավորվածություն է ձեռք բերել, իբր թե նոեմբերի 9-ի հայտարարությամբ Հայաստանը նման պարտավորություն է վերցրել իր վրա։ Ասեց ձեր մատնանշած ընդդիմության առաջնորդը, այն ընդդիմության
ում նարատիվներն ամբողջությամբ հղում են արվում ադրբեջանական պահանջների վրա։ Եվ ես ուզում եմ մենք արձանագրենք, որ Ադրբեջանն է ասում, որ Հայաստանն նման պարտավորություն է վերցրել, եւ ասում է ընդդիմությունը, եւ ասում է եկեղեցականը ընդդիմության առաջնորդությունը ստանձնած գողական եկեղեցականը։ Հասկանում եք, հանրային հեռուստաընկերության եթերում։ Սա հայտարարություն է ուղակի, խեղ կատակություն, եւ ես ուզում եմ արձանագրել, որ տվյալ անձնավորությունը հակապետական ապազգային գործունեություն է վարում ձեր մատնանշած ընդդիմության աջակցությամբ։ Շնորհակալություն։ Եվ ֆակտը այն բանը ավելացնեմ, որ սա առաջին անգամ չի, որ ընդդիմությունը ադրբեջանական խոսնակի դերում է։ Եվ սա ուղղակի ապշեցուցիչ է, ինչպես կարող է հայաստանյան ընդդիմությունը լինել ադրբեջանի խոսնակի դերում։ Եվ սա իսկապես առաջին անգամ չի։ Տիկին Վարդանյան, պարզապես եթե Ադրբեջանը կներեկեն մի կարճ, եթե Ադրբեջանը հայտարարում է, որ պետք է բացառվի ռևանշիզմը, արդյոք իշխանության համար դա խաղաղության պայմանագրում ամրագրելու հարցը կարող է դառնալ քննարկման կամ բանակցությունների առարկ։ Դուք հիմա դուք եք եկել Ադրբեջանի խոսի, թե ինձ հարց տալիս։ Հարցնում եմ ռևանշիզմի բացառման կամ դրա հետ կապված զրույտ խաղաղության պայմանագրում կարող է ամրագրվել, թե ոչ։ Ես ուղղակի ուզում եմ ձեր տրամաբանությանը հղում անեմ, էլի ռևանշիզմը խաղաղություն ենթադրում է։ Շատ ճիշտ ասեց, էլի։ Եվ էլի դուք հարցը տալիս եք, ուղղակի ես խնդրում եմ, էլի։ Ես քիչ առաջ երևի 3 րոպե պատասխանեցի, որ խաղաղության պայմանագրի տեքստի շուրջ չեն կարող խոսել։ Դուք էլի ասում եք կարող է այդպես դրույթ տեղավոր լինել, եւ գործընկերուհիս շատ ճիշտ ասեց։ Նույն բանն է, ոնց որ խաղաղության պայմանագրով պայմանավորվենք վաղը հարցակվել իրար վրա, ասենք այնպես ոնց կլինի։ Factor TV։ Բայց ուզում եմ նշել, որ սա չի նշանակում, որ մենք գիտենք, որ այնտեղ այդպես կետ կա, էլի, դա զուտ ձեր հարցի պատասխաններ տրամաբանական։ Այսինքն դուք վստահ եք, որ խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո Ադրբեջանը չի հարցակվի։ Ես հողում չեմ անում հարցը։ Ներողություն։ Ոչ։ Դուք վստահ եք, որ Ռուսաստանը որպես Ուկրաինայի անվտանգության երաշխավոր կհարցակվի Ուկրաինայի վրա կամ չի հարցակվի։ Հարցեր եք տալիս, որոնց պատասխանը մոլորակի վրա որևէ մեկը չունի։ Մենք ապրում ենք ամեն օր վերափոխվող աշխարհակահական զարգացումների փուլում։ Մենք անում ենք ամեն բան, որ Հայաստանի Հանրապետությունը ապրի խաղաղ իր տարածաշրջանում։ Թե ինչ կլինի եւ չի լինի, մենք այստեղ իրար հետ չենք կարող գուշակություններով զբաղվել։ Մենք զբաղվում ենք ռեալ քաղաքականությամբ եւ անում ենք ամենը, որ չլինի որևէ էսկալացիայի վտանգ։ Եվ ես որպես իշխող ուժի ներկայացուցիչ սա եմ արձանագրում։ Մենք անում ենք ամեն ինչ, որ Հայաստանի Հանրապետության սահմաններին լինի խաղաղություն եւ մեր քաղաքացիներն ապրեն բարեկեցիկ, ժողովրդավար, ազատ երկրում։ Իսկ ձեր հարցը կլինի պատերազմ, չի լինի պատերազմ։ Մեզ ինչ կանեն, այդ ինչ հարց է, ես ուզում եմ հասկանեմ, ինչի մասին է այդ հարցը ընդհանրապես։ Ինչի մասին է այդ հարցը։ Եկեք կենտրոնանանք ներկայի վրա, հղում չանենք ադրբեջանական նարատիվների վրա։ Եվ ուրեմն պետական շահերից բխող գործունեություն եւ քաղաքականություն վարենք։ Factor TV։ Factor TV-ի Մանյա Պողոսյան, արդյոք քաղաքացիական պայմանագրի խմբակցությունում կա որոշում արդարադատության նախարարի տեխնացուի ընտրության շուրջ, եւ խմբակցությունից ներկայացուցիչներից ասում են, որ արդարադատության նախարարը պետք է լինի ԿՊ-ից։ Սա չի նշանակում, որ ոչ թե մասնագիտական կարողություններին են հաշվի առնվում, այլ կուսակցական լինելը։ Շնորհակալություն հարցի համար։ Կարծում եմ միակ աղբյուրը, որտեղ պետք է գտնել ձեր հարցերի պատասխանը, դա հենց օրինակ քաղաքացիական պայմանագրի խմբակցությունն է, որը երբ ունենա որոշում եւ արդեն ընտրություն լինի տեխնացուի, դուք դրա մասին պաշտոնապես կիմանաք։ Շրջանառվում եւ գրեթե արդեն նշվում է, որ կա որոշում, մասնավորապես նշվում է Արփի Դավոյանի տեխնացությունը, ինչ կասեք սրա վերա։ Գրեթե ներողություն, բայց ինչ որ կատեգորիա չի էլի։ Մենք խորհրդարանական իշխող խմբակցություն ունենք, կուսակցության ներսում քննարկումներ են տեղի ունենում, քննարկումների ընթացքում պարզ է, չէ՞, որ պետք է հնչեն անուններ, առանց անունների ոնց կլինի տեխնացումներ քննարկել։ Այդ անունները հնչում են, բայց քանի որ քննարկումներ են, գործընկերս նշեց, այդ քննարկումների ավարտից եւ ամփոփումից
որոշումից հետո մենք հանդես կգանք պաշտոնական հաղորդագրությամբ, ինչպես որ հանդես ենք եկել այն մասին, որ քննարկումներ են տեղի ունենում արդարադատության նախարարի տեխնացուի շուրջ։ Այդ մեր հաղորդագրությունից ենք, չէ՞ դուք դա իմացել։ Հենց որ մնացածի մասին էլի այդ նույն հաղորդագրության շարունակությամբ կիմանանք։ Հարցեր չկան։ Դուք շատ եք հարց տվել։ Լավ, կարճ, շատ կարճ, շնորհակալ։ Ենք եկել այստեղ հարցերին պատասխանելու համար։ Խնդրեմ, չէ, ես կատակում եմ, կրկնում եմ ձեր ընդդիմության առաջ։ Պարոն Հովանիսյան, կրկին խաղաղության պայմանագրի մասին վերջին հայտարարությունը նաև Ադրբեջանի նախագահի, Ադրբեջանի նախագահը հայտարարում է, որ պետք է Հայաստանը ներողություն խնդրի խաղաղության հասնելու համար պատերազմական հանցագործությունների համար։ Ինձ ընդհանրապես չի հետաքրքրում, ինչ է ասում Ադրբեջանի նախագահը, ես կրկնում եմ եւս մեկ անգամ, այլևս հղում չանեք Ադրբեջանի նախագահի այս կամ այն հայտարարությունների վրա, չհիմնավորված, ոչ լեգիտիմ, եւ չգաք մեզ փորձեք գցեք այն մի իրավիճակի մեջ, երբ որ մենք ունենում ենք խոսակցություն, որը բացարձակապես կապ չունի իրականության հետ եւ չի բխում Հայաստանի Հանրապետության պետական շահերից։ Հարց տվեք, ինչ է անում Հայաստանի Հանրապետությունը, ինչ պետք է անենք խաղաղության հասնելու համար, ինչ ենք անում դրա համար, այդ հարցերը տվեք, գանք պատասխանենք։ Ամեն անգամ գալիս ենք եւ լսում ենք Ադրբեջանի նախագահը ասեց սա, ի՞նչ կասեք։ Չգիտեմ ով ասեց սա, ի՞նչ կասեք։ Ժողովուրդ ջան, այսպես մենք իրար հետ չենք խոսում, ես ուզում եմ սա էլ ձեզ ասեմ, էլի, մենք խոսում ենք, դուք մեզ հարցեր եք տալիս, որոնք հետաքրքրում են հանրությանը, մենք պատասխանում ենք բավարարելու համար մեր հանրության հետաքրքրությունը, դուք բուֆերն եք մեր և մեր քաղաքացիների միջև, մենք ստեղ իրար հետ չենք խոսում, ես խոսում եմ մեր քաղաքացիների հետ, և ակնկալում եմ, որ ձեզանից լսեմ մեր քաղաքացիներին ուզող հարցադրումներ, շնորհակալություն։ Եվ եթե թույլ տաք, էլի, ես կարծում եմ, որ եթե մեր լրագրողները նույն հաճախականությամբ կրկնեին, թե ինչ է, որն է, օրինակ, մեր պետական դիրքորոշումը հենց, չգիտեմ, խաղաղության շուրջ եւ այլն, գուցե մեր հանրությունը շատ ավելի հանգիստ լիներ եւ շատ ավելի կառուցողական վիճակում լիներ։ Ես ուզում եմ ուղղակի լրագրողների այս բանը ուզում հասկանալ, որ այդ ուժը, որը կա, չորրորդ իշխանություն է կոչվում, եթե օգտագործվի իշահպետության, գուցե շատ ավելի լավ լինի։ Շնորհակալություն։